Փաշինյանն ասում է, եթե իրենք չընտրվեն, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը և արդյոք դուք այն մարդն եք, ում հետ նա կարող է շանտաժի լեզվով խոսել։ Եթե շանտաժով է պահում երկիրը, կարող է աթոռը լքի գնա։ Մեզ խաղաղություն է պետք, ոչ թե զինվորի մահ։ Ում է վախեցնում։ Բանվոր դասակարգի երեխաներին, որ գնան մահանան։ Մի հատ տղեն ուր անե, թող գա, ինքն է պատերազմի։ Եթե պատերազմի, ես համաձայն, մի հատ տղեն է թող գա։ Իմ տղեն 44 օրյային մասնակցեց, վիրավոր եկել է։ Ինչ արեն իմ երեխային։ Եթե ուզում է պատերազմ, ես էլ կմասնակցեմ, բայց ինքն ու իրականին է թող մասնակցեն, համաձայն։ Բայց ինչի համար պատերազմ ենք, ում համար։ Մենք հողերի վրա նստած ենք, մեր հողն է։ Թուրքի հողը չէ, որ ես կռում պաշտպանում, սիկ իմ հողս է։ Չի կնա ինքը պաշտպանի խաղաղություն, թող ելնի։ Դրանք, ինչ ասեմ, հեշտական իրանց մանիպուլյացիաներն է, տես, կասի, որ ես որ չընտրվեմ, ինչ որ կռիվ է լինելու, էս է լինելու, էն է լինելու, դրանք ինքը մանիպուլացնում է, որ ժողովուրդը իրեն ընտրի։ Թե չէ, ինքը ուզում է իր աթոռը պահպանել, բայց ինքը կորցրել է այդ բաները։ Չունի ինքը կան ռեյտինգ, որ ինչ որ մի հատ Հայաստանի բան է զարգե թոշին, յանի էս Հայաստանը էս տարածքում է։ Ну, ես էլ չեմ ուզի դրա մասին խոսալ, вообще, կներեք։ Հա, վախեցնում է մեզի, պատերազմ կեն, յանի պատերազմ չեղեն որ եղնի։ Այդ 5000 երեխու գլուխ կերար, պատերազմ չէր էլի, ինչ էր որ։ Հիմա նորից ինչ է 5000, 6000 որ սեմ ամոթ է։ Շանտաժ է անում, իհարկե։ Ինքը բարոյական իրավունք չուներ նման հայտարարություններ։